Ուկրաինայի ճարիսկացեպի իմզադեպիան զամթրիստույս դա ագրձելեպ են պրոնտիս պոզիցի է պիզտացված։ Ուկրաինաշի ռուսետի շեջ ռիդանդիտքմիս որից ալիկատիս։ Ամշի չարտուլի օրիվ եմ խարեց ստիլով սամխատրո պոզիցի է բիգամակրոս։ Ուկրայնելի ճարիսկաց է բիրուսատի սազրության դա ախլովի ծամ կիլոմետր շիմ գոպեպիան։ Օրիվ եմ խարեղ ովոլդ գիվրատ խսնի սեծղս։ Ուկրայնիս մեսազրոյ Չույնա կարվակ իր դեպիտ պխոլոտ կոյի տեպսա դա աղջուրվի լովս, առամետ ուղ ուրեպ ծաս, շահե դեպս, ռակ է դեպս, թույթպրին ավեպս, վերտպրեն էպս, ռասաց պխետավ ծաս ռապոտ ուատկով ինեպ թավդացույս զալեպս, մագալ� Չույն գոգս ռադիո, ինտերնետի, սամուշավ տելեպոնի դա վագզավնիտ ինպորմացիաս, դու Սայիդան մոդի սապտխե դա Սայիտք են արիս մի մարդուլի։ Ասվեմ զրունավ թիմ ազերոմ դիվերսի ումա ջգուպ հեպմա արգադմոք է թոն սազգարի։ То есть мы не только дивимся, чтобы ДРГ не заходило, а и за небом мы дивимся, слухаем и дивимся. Русетис регулярули сахеро тавдасхмобис дрос украинел чарис кацепс эвалеба чахедис дронебис, ан шемомовали ракетебис ганадгуреба. Հոլդ գիուրատ իսմիս ապետք է բիսխման նաղմ տխործնի դանդա արդիլերի դան։ Համիտ ձիրի թադա չահետևի դապրինավ են, ռակ էտեպս նակլեպա դուշվեմ են։ Սամթրիս մուախլո է բաստաներթատամ ճարիսկացեպիս ումրավլեսովա, սիցիվեսը դա թո� Հոմ զամթրի սիվ դղեպշի կատպնեն։